Բա մյուսներն ու՞ր են։ Չգիտեմ, ես էլ արդեն պատրաստվում եմ դուրս գալ։ Լավա չես գնացել, գոնե մի քիչ կխոսենք։ Ես վերջերս մի քիչ մտահոգ եմ երևում, ի՞նչ կա։ Հա, այդ կասկածներից ու մտածմունքներից ձեռքը կրակն եմ ընկել, արդեն գժվում եմ։ Ի՞նչ կասկածներ։ Լսի, այդ բոլորի հետ խոսել եմ բացի քեզնից։ Արի մի անգամ էլ դու ինձ պատմի, թե այդ Բաբկինի սպանության օրը պահեստում ինչ եք արել։ Ոնց ինչ են արել։ Հա, ես ուզում եմ իմանալ այդ օրը կոնկրետ Վահանը պահեստում ինչ է արել։ Վահանը։ Հա, ես գիտեմ, որ դուք ապրանքը գտել եք ու բարձել եք։ Մենք չենք բարձել ապրանքը, այնտեղ երկու հատ ջայլ կային, փողը տվին բարձին նվարդ։ Այսինքն Վահանը ապրանքը չի բարձել։ Չէ, ինչի համար ես հարցնում։ Իսկ Վահանը պահեստում եղել է, պահեստ մտել է կոնկրետ։ Ոնց չէ, մենք բոլորովս էլ եղել ենք նվարդ։ Այդ տղաները, որ բարձեցին բեռնատարները, անմիջապես գնացին։ Ուրախ ուրախ իրանց փողը ստացան ու գնացին նվարդ։ Դուք էլ անմիջապես գնացիք։ Հա, համարյա։ Ոնց համարյա։ Դե նվարդ, ես ու ներսեսը գնացինք, Վահանը գնաց 50 ռուբլի թողեց պահեստ ու նոր մեր հետևից եկավ։ Ինչ 50 ռուբլի։ Դե 50 ռուբլի թողեց բրոդի հետ էլ գողերի հախելու։ Պաստորին Վահանը այդ 50 ռուբլին դիտման բա թողել պահեստում։ Հա, դե էլի կայֆավոտ էր էլ նոր վելիքնին։ Վահանը մենակա հետ դարձել։ Հա, ես ու Ներսեսը գնացինք, հետո ինքը մեր հետևից եկավ։ Ինչքան ժամանակից եկավ։ Չեմ հասկանում, նորդ ինչ կասկածներ ունես։ Չգիտեմ, հետո չգիտեմ։ Վահան ընդեղ ոչ մեկին չի տեսել, նորդ։ Ես եմ իրան անձամբ հարցրել։ Իսկ Ղազարյանը մեկը ոնց էլ ֆռա, ինչ էլ անի, Սուրենի վրա դուրս գալու։ Հենց հետա ոչ չէ։ Ոնց չէ։ Դու վերջին նորությունները լսել ես։ Չէ, ինչ նորություններ։ Սուրենի վրայից մեղադրանքը հանել են, ալիբի են գտել։ Ոնց։ Սուրենչիկ, ո՞նց ես։ Լավ եմ։ Տեսնում եք, որ իմ անմեղությունը ապացուցվում է։ Ես միշտ էլ հավատացել եմ, որ արդարությունը կհաղթի։ Անմեղությունը կա։ Հա, ծիծաղելու ինչ կա։ Ես համաչում արդարությունս ես խոսում։ Բայց ինչի պիտի համաչեմ։ Ինչ ա եղել, որ համաչեմ։ Էն ա եղել, Սուրեն, որ մայիսի 20-ի սիմֆոնիկ համերգի ժամանակ ֆիլհարմոնիայի փոքր դահլիճում 3-րդ կարգի 16-17-րդ տեղում երկու տարեցկին են հաստատել՝ Կարապետյան Անահիտ ու Իսկանդարյան Ռաֆայել։ Այսինքն, դա հնարավոր բան չի։ Շատ էլ լավ հնարավոր է։ Վաղը այդ կան այդ գալու են, որ խոսքերս հաստատ։ Ոնց գալու են։ Դանդաղ, հենց որ մի ձգի ու պատմի, թե պաստում ինչ է տեղում։ Ինչ պատմեմ, Ղազարյան, ես քեզ ասել եմ, որ ես այդ պահեստում չեմ եղել։ Լսի, Սուրեն, դու երևի լավ չես լսում, կամ մտավոր պակասություն ունես, արդարությունից ես խոսում, անմեղությունից։ Դե հիմա խոսա։ Երկի թե Բաբկենը ոնց արվածեց։ Չգիտեմ, ես Բաբկենին չեմ խփել։ Մենք իրար հետ չենք վիճել, ու ես այդ պահեստում չեմ եղել, Ղազարյան։ Լսի, Սուրեն, դու երևի լավ չի հասկացար։ Այդ աղջիկը մերին սուտ վկայություն է, որի համար շատ խիստ պատիժ է հասել։ Մերին ես ամենի հետ կապ չունի, Ղազարյան, մերին հանգիստ թողեք։
Լավ չես լսում։ Սուտ վկայությունը շատ լուրջ հանցագործություն է։ Ու պատժվում է օրենքի խստության։ Մերին ոչ մի բանի հետ կապ չունի, Ղազարյան։ Դե ուրեմն քեզ խելոք բայ։ Պատմի, թե ոնց է տեղի ունեցել։ Պատմի, թե ոնց է կրվել։ Ոնց է Բաբկենը վնասվել։ Դե խոսա, շատ եմ սպասելու։ Դե ասա, ինչի համար է կրվել։ Ով է ում խփել։ Սուրեն, իմ համբերություն անսպար չի։ Բաբկենը ինքը սկսեց կրվել։ Հետո։ Հետո ինքը առաջինը խփեց, մենք սկսեցինք կրվել։ Ինչով էիք կրվում։ Նկատի ունեմ զենք բան կար։ Չէ, ոչինչ չի եղել։ Ձեռքով ենք կրվում։ Ուրեմն դու հրել ես Բաբկենին, ինքը գլուխը վնասել է։ Չէ՞։ Հա, դե խոսա։ Ասա, թե ոնց է եղել։ Չէ, ես չեմ հրել։ Ես չեմ գցել իրան։ Բա ո՞վ է եղել։ Չէ, Ղազարյան, ես չեմ եղել։ Ես Բաբկենին չեմ գցել։ Դե ասա, ասա, ո՞վ է եղել։ Ձեր կրվի ժամանակ երրորդ մարդ կար։ Հա, կար։ Ո՞վ։ Խոսա, Սուրեն։ Լսի, այ վախկոտ։ Ուրեմն այդ աղջիկը քեզ փրկելու համար սուտ վկայություն ա տվել։ Իսկ դու վախենում ես մի հատ անուն ասես։ Չես ուզում մի ասա։ Գազիկ։ Գնա սաղկյանքդ մտածի, թե այդ ոնց եղավ, որ այդ աղջիկը քեզ փրկելու համար պատժվեց խիստ։ Չէ, մերին կապ չունի, Ղազարյան, մերին ձեռք չտաս։ Դե ուրեմն բերանդ բաց էր, պատմի, թե ոնց է եղել։ Հա, անունն ասա։ Դե ինձ ասա այդ հոգավորի անունը։ Վահանը, Վահան Ադուցը։ Ո՞վ։ Վահան Ադուցը։ Հա։ Հում դուք երեքով եք կրվել։ Ու Բաբկենին էլ ինքն է հրել։ Այդ արդեն ուրիշ արձան։ Նոր փաստերը ի հայտ գալու կապակցությամբ գործը պահանջվում է վերանայել։ Ու դատը կհետաձգվի։ Մերին ձեռք չտաս, Ղազարյան, մերին ես ամեն ինչի հետ կապ չունի։ Ներկած, ներկած գնում։ Մերին կապ չունի։ Մերին սուտ վկայություն չի տվել։ Հա, ո՞վ է բանած։ Դու հենց նոր ամեն ինչ խոստովանեցիր։ Ղազարյան, Սուրեն, Կարապետյան Անահիտն ու Իսկանդարյան Վարդուհին մեր բուֆետի աշխատողն են։ Նրանք սիմֆոնիայից այնքան են հեռու, ինչքան ես ու դու, ասենք, Գեղասահքից։ Ինչ։ Դատուր։ Ղազարյան, ուրեմն ես հարցաքննությունն ավարտված է։ Տարկալում։ Ներկած։ Ղազարյան։ Հա, Սուրեն։ Ավել տեղ դասեր։ Ես Ղազարյանն եմ։